Շատ լավ։ Սպասում ենք ձեզ վերադարձ։ Հա։ Որ գնաք Եղեգնաձոր համերգ կարող եմ, ես էլ կարող երգել։ Երգել։ Հələ երգի։ Հələ մի հատ երգի տեսնե։ Եղեգնաձոր։ Չէ, այստեղ երգի, բա որ առանց փորձելու ոնց երգենք այնտեղ։ Երկու տունը։ Հա, երգի։ Փարադաթոն քի վարադաթոն բակա բակարևը մոմախն սդոլա ակխոշերի դայուսը դեսեսը դեսի աբլաղի գինու սևերին ու փանինը սիլակուն սիկրի վակի քեֆը միլակի պուզերի լա բոեմը լա բոեմը սաբուրեդիղ օլեն թղը լա բոեմը լա բոեմը յուրումոզյող վերին վերին ալակ էլ գզն եթոն քել գզն եթոն ու լագլաղը իբլակն գզղի ամայքն գզղի ֆոնիսոն լիգլաղը ալակ էլ գզն եթոն քել գզն եթոն ու լագլաղը սիլակուն սիկրի վակի քեֆը միլակի պուզերի լա բոեմը լա բոեմը սաբուրեդիղ օլեն թղը լա բոեմը լա բոեմը յուրումոզյող վերի վերի։ Մի բան հարցնեմ, ինչ լեզվով երգեցիր։ Գիտես խնդիրը որն էր երգածիդ, որ ֆրանսերեն լավ չգիտես, որ ֆրանսերեն սովորես, երգը ավելի լավ կստացվի քո մոտ, ճիշտ է։ Հիմա նմանակելով էր երգում բառերը եւ չէիր հասկանում բառերը, ճիշտ է, այ երգը պետքա բառ Հայերեն թարգմանություն ունեմ, բայց Հա, բայց ֆրանսերեն բառերը պետքա ճիշտ, դու մոտավորապես նմանակելով, ձայնարկություններով էիր մոտեցնում, բայց իրականում ֆրանսերեն չէիր խոսում։ Դրա համար այս անգամ համերգը բաց կթողենք, որ մյուս անգամ տեսնեմ արդեն ֆրանսերեն սովորած լինես, հա, այդ ժամանակ արդեն կանցնենք բուն ծրագրին, բայց շատ լավ ես երգում, ապրես։